Ունվարի 27-ին տեղի ունեցավ Գավառի պետականամասանի հոգաբարձուների խորհրդի նիստ, որը վարում էր խորհրդի նախագահ Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյանը։ Բույի ռեկտոր Ռուզաննա Հակոբյանը 2016-ից 2017 ուսումնական տարում ԳՊՀ գործունեության հիմնական ուղղություններով կատարված աշխատանքների վերաբերյալ հանդես եկավ բովանդակալից հաշվետվությամբ։ Հաշվետու ժամանակահատվածում արձանագրված ձեռքբերումները համահունչ են Գավառի պետական համալսարանի 2017-ից 2022 թվականների ընդամենը զարգացման ռազմավարական ծրագրին։ Ուսումնական գործընթացի հստակ, անխափան եւ արդյունավետ կազմակերպում, թե բակալավրիատում, թե ասպիրանտուրայում եւ արկա եւ հերակա ուսուցման ֆակուլտետներում։ Հաջորդը, այնքանով որքանով բուհը բարձրագույն կրթական ծառայություններ մատուցող եւ հետազոտական գործառույթներ իրականացնող իրավաբանական անձը, մեզ համար շատ կարեւոր առաջնահերթություն է գիտահետազոտական գործունեության խրախուսումը, գիտաժողովների կազմակերպումը։ Այնտեղ սեղանի վրա դրված է, իսկ հիմա իմ ձեռքին է համալսարանի 19-րդ գիտաժողովը, որը նվիրված է Գավառի պետական համալսարանի պատվավոր բարերար Ժիրայ Նշանյանի ծննդյան 90-ամյակին։ Հրատարակվել է եւ նաեւ ունենք Բոհի կողմից համապատասխան որպես գիտական պարբերական, գիտական աշխատանքների արդյունքների հրատարակման համար։ Իսկ ահա 20-րդ Նոբելյանական գիտաժողովի արդյունքները կհրապարակվեն առաջիկայում եւ այն կնվիրվի բույի հիմնադիր ռեկտոր Հրանտ Խաչատուրի Հակոբյանի ծննդյան 90-ամյակին։ Զեկուցման ընթացքում խոսվեց բույի կողմից միջազգային ծրագրերի արդյունավետ իրականացման եւ եվրոպական համասարանների հետ համագործակցության շրջանակների ընդլայնման, ԳՊՀ պաշտոնական կայքի նոր արդիականացված տարբերակի գործարկման, կրթության տեխնոլոգիական հիմքերի ապահովման, առցանց ուսուցման համակարգի կիրառման, ինչպես նաեւ Գավառի պետական համասարանում ներդրված հակակոռուպցիոն կառուցակարգերի մասին։ Եթե համազգային մասշտաբով այսօրվա մեր օրյա հերոսը զինվորն է, ապա համազգանական հարթության վրա մեր հերոսը ուսանողն է։ Մեր ամբողջ գործունեությունը միտված է ուսանողների կրթական, սոցիալական, հոգևոր, մշակութային կարիքների բացահայտմանը եւ դրանց բավարարմանը։ Մենք եթե որևէ հաջողություն ունեն, ապա դա պայմանավորված է ուսանողների գոհունակությամբ։ Համազգանում ոչ միայն գիտելիք են հաղորդում, մասնագիտական ինչ-ինչ կարողություններ ձևավորում ուսանողների շրջանում, այլ նաև ամեն շատ կարևոր ենք համարում կյանքի հմտություններ ուսուցանելը։ ԳՊՀ ռեկտորը հոգաբարձուների խորհրդին ներկայացրեց նաև բուհի 2017 թվականի եկամուտների եւ ծախսերի կատարողականը, ինչպես նաև 2018 թվականի ֆինանսական տարվա եկամուտների եւ ծախսերի նախահաշիվը։ Խորհրդի հաստատման բույի կադրերի եւ հատուկ բաժինը կվերակազմավորվի ԳՊՀ մարդկային ռեսուրսների կառավարման բաժնի։ Ռուզաննա Հակոբյանը կարևորեց նաև բուհում գործող տարբեր ձեղչերն ու արտոնությունները, որոնց կիրառմամբ առավել ամուր է դառնում բուհ ուսանող կապը։ Եվ էլի մի դրական միտում ասեմ, Գավառի պետական համալսարան ուսանողները չեն տեղափոխվում այլ բուհեր։ Այլ բուհերից տեղափոխվում են Գավառի պետական համալսարան։ Այս պահին հերական դասեր են եւ մտնում եմ լսան, այսքան այս բուհից են եկել, այսքան այս բուհից նստած կամ երկրորդ մասնագիտությամբ են գալիս մարդիկ, շատ ողջունելի են։ Ծնողը սովորում է հերական ուսման ֆակուլտետում, երեխան արկա ուսման ֆակուլտետում, նույնպես շատ ուրախալի փաստ է։ Հետո շրջանավարտներն են գալիս, կապված են բուհերի հետ, դա շատ հաճելի է։ Այսինքն մենք փորձում ենք թե մեր ներքին, թե արտաքին շահառուների, թե մեր ուսանողների, թե մեր շրջանավարտների համար լինել իսկապես բարեկամ համալսարան։ Ներկայացված հաշվետվությունը քննարկվեց, ելույթ ունեցան խորհրդի անդամներ։ ԳՊՀ հոգաբարձուների խորհուրդը հաստատեց բուհի տարեկան գործունեության մասին ռեկտորի հաշվետվությունը, 2018 թվականի ֆինանսական տարվա եկամուտների և ծախսերի նախահաշիվը, համասանի նոր կառուցվածք ու աստիճանացուցակը։ Հոգաբարձուների խորհրդի նիստի աշխատանքներն ամփոփեց Ռանուշ Հակոբյանը։ Համասանի և վուրակը, և մակարդակը այսօր այնպիսին է, որ նա չի զիջում որևէ պետական բուհի Երևանում գործող։ Ուզում եմ, որ մեր համասարանը դառնա մարզի մասնագետների վերապատրաստման կենտրոն։ Հրանուշ Հակոբյանն իր եզրափակիչ խոսքում կարևորեց կրթության որակի բարձրացման ուղղությամբ աշխատանքները, դասախոսների գիտահետազոտական աշխատանքների խրախուսումը, կրթության և գիտության փոխկապակցումը, ԳՊՀ հանրային պատասխանատվության բարձրացումը, բուհի ռազմավարական ծրագրի դրույթների կյանքի կոչումը, նոր մտածողություն, նոր մոտեցումներ, ակտիվ նախաձեռնություններ կարգախոսին համապատասխան։ Տիգրան Ուակմյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, ԳՀՄ օր։